Սոչիում կայացած երկկողմ հանդիպմանը Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները Ղարաբաղի հարցով համատեղ հայտարարություն են համաձայնեցրել, հայտարարել է Վլադիմիր Պուտինը։ Ռուսաստանի նախագահն ընդգծել է, որ նախնական տեքստից որոշ դրույթներ հանվել են, քանի որ չի ստացվել համաձայնության հասնել բոլոր կետերի շուրջ, բայց ընդգծել է նաեւ, որ հանդիպումն արդյունավետ է անցել։ Պուտինն ընդգծել է, հանդիպումը ցույց տվեց, որ Հայաստանն ու Ադրբեջանը կարող են պայմանավորվել։ Երկկողմ հանդիպումից առաջ Պուտինն առանձնազրույցներ է ունեցել երկու երկրների ղեկավարների հետ։ Մոտ 2 ժամ տևած զրույցում Փաշինյանն ընդգծել է, որ Հայաստանի համար ընդունելի է խաղաղության պայմանագրի ռուսական տարբերակը, բայց դեռ հաստատում չի լսել առայն, որ Ռուսաստանը պատրաստ է աջակցել այդ առաջարկին։ Փաշինյանը շեշտել է, որ Ռուսաստանը դեռևս չի ընդշեցրել ընդգծված դիրքորոշում այն մասին, որ ադրբեջանական զորքերը պետք է դուրս բերվեն Հայաստանի ինքնիշխան տարածքից, հիշեցրել է, որ ադրբեջանական զորքերը փառուխում ռուս խաղաղապահների պատասխանատվության գոտուց պետք է դուրս բերվեն։ Վլադիմիր Պուտինն էլ ասել է, որ տասնամյակներ ձգվող հակամարտությունն ի վերջո պետք է ավարտ ունենա։ Ըստ Ռուսաստանի նախագահի, Հայաստանի իշխանությունն ունի հակամարտությանը վերջդնելու քաղաքական կամքը։ Մենք միշտ ելնում ենք նրանից, որ Հայաստանը մեր ռազմավարական գործընկերն է, դաշնակից է, ինչպես ես արդեն ասել եմ, ՀԱԿ առաջնորդների հետ հանդիպման ժամանակ, դա ինչպես ասում են, հնագույն ժամանակներից է այդպես մինչ օրս։ Այդ պատճառով էլ սա ամեն դեպքում առանձնահատուկ իրավիճակ է։ Մեծ ակնկալիք ունեմ, որ այսօր կկարողանանք քայլեր կատարել կարգավորման ուղղությամբ։ Ուրախ եմ տեսնել ձեզ։ Ռուսաստանի դիրքորոշումը կայանում էր նրանում, որ սահմանազատման հանձնաժողովի ձևավորումն ու աշխատանքը ինքնին կդառնա սահմանների անվտանգության մեխանիզմ։ Անկեղծ ասած, այն ժամանակ մենք չէինք կիսում այս դիրքորոշումը, բայց ի վերջո որոշեցինք հիմնվել մեր ռազմավարական դաշնակցի, այսինքն Ռուսաստանի մեկնաբանության վրա։ Չնայած դրան, այս տարվա սեպտեմբերի 13-ին Ադրբեջանը նոր ագրեսիա նախաձեռնեց Հայաստանի դեմ և օկուպացրեց մեր երկրի նոր տարածքներ։ Մեզ համար շատ կարևոր է Ռուսաստանի դաշնության հստակ դիրքորոշումն այս հարցում, ըստ որի անհրաժեշտ է ադրբեջանական զորքերը դուրս բերել ելման դիրքեր 2021 թվականի մայիսի 11-ի դրությամբ։ Ադրբեջանի նախագահն էլ նշել է, որ նոյեմբերի 9-ի ստորագրված հայտարարությունն արդեն իսկ իբրև թե վերջ է դրել բազմամյա հակամարտությանը։ Հիմա ժամանակն է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման համար, որի հիմքում պետք է լինեն Բաքվի առաջարկած 5 սկզբունքները, ասել է Ալիևը։ Պուտինն էլ ընդգծել է, որ Ռուսաստանն առանցքային դեր է խաղացել հակամարտության կարգավորման հարցում, շեշտել է ռուս խաղապահների դերը։ Այս հանդիպման նպատակը, ինչպես տեսնում եմ, մեր բոլոր պայմանավորվածությունների կատարումն ապահովելն է, որոնք ձեռք են բերվել 2020 և 2021 թվականներին։ Դուք բազմիցս նշել եք, որ Ռուսաստանը զգալի կարևոր դեր է խաղացել հակամարտության կարգավորման հարցում, և հիմա մեր խաղաղապահ զորակազմն իր առաքելությունն իրականացնում է այնպես, ինչպես պետք է անի դա։ Այս գնահատականների համար ես շնորհակալ եմ ձեզ։ Ղարաբաղյան հակամարտությունն արդեն պատմություն է, այն լուծվել է 2 տարի առաջ, ուստի այս համատեքստում գործնականում քննարկելու բան էլ չկա։ Իսկ ադրբեջանա-հայկական հարաբերությունների կարգավորումն այն ձևաչափն է, որը իհարկե շատ լուրջ քայլեր է պահանջում։ Հետագայում ևս ակնկալում ենք ձեր անձնական դերն ու Ռուսաստանի դերն այդ նպատակներին հասնելու գործում։ Փաշինյանը վաղակը մեկնի Իրան, այս մասին Իրանական պետական իրնագործակալությանը հայտնել է Իրանի նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալը։ Մոհամադ Ջամշիդին ասել է, որ Փաշինյանը Թեհրանում հանդիպում կունենա Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսիի հետ, բանակցություններ կունենան նաև երկու երկրների արտգործնախարարները։ Կառավարությունից դեռևս այս տեղեկությունը չեն մեկնաբանել։ Օտարերկրյա ուժերի ներկայությունը չի նպաստում խաղաղությանը Կովկասում, ադրբեջանցի գործընկերոջ հետ հեռախոսազրույցում ասել է Իրանի արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդոլահյանը, հավելելով նաև, որ Իրանը Կովկասյան վեճի կարգավորման ճիշտ ճանապարհ է համարում 3+3 ձևաչափով հանդիպումները և տարածաշրջանային մեխանիզմը։ Թեև Իսրայելը շարունակում է մեծացնել իր ազդեցությունն Ադրբեջանում, Բայրամովը հավաստիացրել է, թե Բաքուն նույնպես դեմ է օտարերկրյա ուժերի ներկայությանը և պատրաստակամություն է հայտնել համագործակցել 3+3 ձևաչափում։ Ադրբեջանը հայկական կողմին շարունակում է թույլ չտալ սեպտեմբերի 13-ի ագրեսիայի հետևանքով զոհված զինծառայողների դիերը դուրս բերել հակառակորդի դիրքերի մատույցներում մեկ դիկա, հայտարարել է զինված ուժերի գլխավոր շտաբի պետը։ Էդվարդ Ասարյանը հայտնել է, որ սեպտեմբերի հարձակման հետևանքով արևելյան ուղությամբ հայկական կողմը դիրքային կորուստներ ունի և ադրբեջանական զորքերն առնվազն 130 քառակուսի կիլոմետր տարածք են օկուպացրել։ Ասարյանը պարզաբանել է նաև, թե արդյոք ջերմուկի ուղությամբ ներխուժած ադրբեջանական ջոկատները հետ են քաշվել, ինչպես ավելի վաղ ինքն հավաստիացրել։ Հակառակորդի շտորաբաժանումները
տալով համապատասխան կորուստներ հետ են քաշվել։ Հենց այդ ջերմուկի ձեր ասած։ Իսկ կարող է իրենց գերեվարել մեր գերիների հետ փոխանակել, պարոն Ասլան, ինչու չարվեց դա։ Գերեվարման համար, հակառակորդին գերեվարելու համար պետք է նրան ընդհուպ մոտենալ եւ մեր զինզարայողներին կյանքին վտանգ պատճառելով մենք դրան չենք գնացել։ Նոյեմբերի 5-ին ժամը 15-ին դիմադրություն շարժումը համազգային հանրահավաքի անցկացնելու հայտարարել է շարժման համակարգող Իշխան Սաղաթելյանը, ակնկալելով, որ վեհապար հայրապետն իր օրհնությունը կհայտնի այս պահին երիտասարդությանը մտավորականներին եւ քաղաքական ուժերին կոչ արել մի կողմ դնել տարաձայնություններն ու միանալ պայքարին։ Սաղաթելյանը վստահեցրել է, որ բանակցողի փոփոխությունը նոր իրավիճակ կստեղծի եւ հնարավորությունների հայտ կբերի եւ որը սոցիոլոգիական հարցումների պայքարի պատրաստ մեծ թվով քաղաքացիներ կան։ Ամբողջ աշխարհը պետք է ֆիքսի, որ օրվա իշխանությունը չի արտահայտում հայ ժողովրդի հավական կամք։ Ինքը սպասարկում է ընդամենը թշնամու օրակարգը, որը աջակցություն չունի հայ ժողովրդի կողմից։ Այս արձանագրելուց հետո համազգային կերպով մեր աշխատանքները եւ սրանց հեռացման պրոցեսը շատ ավելի դյուրին կդառնա։ Թուրքիայի ազգային մեծ ժողովի հայազգի պատգամավոր Կարո Փայլանը հանդիպումներ է ունեցել ազգային ժողովի նախագահ Հալեն Սիմոնյանի, Թուրքիայի հետ բանակցություններում Հայաստանի բանագնաց Ռուբեն Ռուբինյանի, առաջին եւ երրորդ նախագահներ Լևոն Տեր-Պետրոսյանի եւ Սերժ Սարգսյանի հետ։ Հանդիպումների ժամանակ հիմնականում քննարկվել են Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման հեռանկարները։ Թուրքիայի հետ բանակցություններում Հայաստանի ներկայացուցիչ Ռուբեն Ռուբինյանը հանդիպում է ունեցել Կոստանդնուպոլսի հայոց պատրիարք Տեր Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանի հետ։ Ռուբինյանը հայտնել է, որ քննարկել են Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացին վերաբերող հարցեր։ Ավելի վաղ Մայրաթորում Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքն առանձնազրույց էր ունեցել ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի հետ։ Երկորի այցով Հայաստան ժամանած Ֆրանսիայի ազգային ժողովի պատգամավորներն այցելել են Գորիս ռազմական գործողությունների ստուժած բնակավայրեր, նրանց ներկայացվել է սեպտեմբերյան ագրեսիայի հետևանքով մարզում առաջացած խնդիրները։ Ֆրանսիացի պատգամավորները տեղեկացրել են, որ խորհրդարանում նախատեսում են ընդունել ադրբեջանական ագրեսիան դատապարտող եւ տարածաշրջանում տևական խաղաղության հաստատում պահանջող բանաձև։ Օիդա Հայդատի Եվրոպայի գրասենյակի նախաձեռնությամբ հնգորի այցով Հայաստան կժամանի Եվրոպական խորհրդարանից պատգամավորների փաստահավաք առաքելություն, նախատեսված են հանդիպումներ ամենայն հայոց կաթողիկոսի Արցախի հանրապետության պատվիրակության, օրենսդիր եւ գործադիր իշխանության քաղաքական ընդդիմության ներկայացուցիչների հետ։ Նոյեմբերի 2-ին պատվիրակությունը կլինի Սյունիքում, մայիսի ավարտին եվրոպացի պատգամավորները հանդես կգան մամուլի ասուլիսով։ Կիևի մերձակայքում էներգետիկ օբյեկտի վրա Ռուսաստանի հարձակումից հետո սպառողների 80% մնացել է առանց ժրամատակարարման։ Քաղաքապետ Կլիչկոն նշել է, որ ժրամատակարարման վերականգնման ուղղությամբ աշխատանքներ են տարվում։ Աշխատանքներ են տարվում նաև էլեկտրամատակարարումը Կիևի 350,000 բնակարաններում վերականգնելու համար։ Ռուսաստանը լիպատասխան իր Սևծովյան նավատորմի դեմ ուկրաինական հարձակմանը որոշել է դադարեցնել իր մասնակցությունն ուկրաինական նավահանգիստների ցածահատիկի արտահանման գործարքին։ Ռուսաստանի եւ Թուրքիայի պաշտպանության նախարարները հեռախոսազրույցում քննարկել են Մոսկվայի այս որոշման առնչվող հարցեր։ Էրդողանն էլ հայտարարել է, որ չնայած Ռուսաստանի գործարքից դուրս գալուն, Թուրքիան շարունակելու է մասնակցել ուկրաինական հացահատիկի արտահանման գործընթացին։ 77 տարեկանում մահացել է ժողովրդական արտիստ Բեմադրիչ Վահե Շահվերդյանը։ Նավանաձորի Հովհաննես Աբելյանի անվան թատրոնի գեղարվեստական ղեկավարներ դասախոսում էր Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտում։ 1995-ից 99 թվականներին եղել է ազգային ժողովի պատգամավոր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Շահվերդյանի հուղարկավորության կազմակերպման հանձնաժողով է ստեղծվել։ Ամերիկյան դոլարի եւ եվրոյի փոխարժեքները շարունակում են նվազել։ Դոլարը կազմում է 395 դրամ 40 լումա, եվրոն 392 դրամ 83 լումա։ Ռուբլին եւս էժանացել է կազմելով 6 դրամ 41 լումա։ Հանրապետության առանձին շրջաներում հնարավոր են թույլ տեղումներ, սպասվում է քամ ուժ գնացում։ Երևանում կանխատեսվում է առանձ տեղումների եղանակ, առաջիկա գիշերը մայրաքաղաքում կլինի 4-6, վաղացերեկը 17-19 աստիճան տաքություն։